Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայում այսօր կայացել է Բամբեր հայագիտության հայագիտական միջազգային հանդեսի առաջին համարի շնորհանդեսը։ Բազմալեզու հրատարակությունը ներկայացնում է հայ և օտարազգի հայագետների աշխատությունները, գիտական ժառանգությունն ու նորագույն նվաճումները։ Այն նպաստելու է հայագիտական կենտրոնների միջազգային համագործակցությանը, Հայաստանի պատմության ու մշակույթի համակողմանի հետազոտությունների իրականացմանը։ Կարևոր նպատակներից մեկն էլ Հայաստանի պատմության խեղաթյուրումներին ու շահարկումներին արձագանքելն է։ Բամբեր հայագիտությունը նախատեսված է ոչ միայն մասնագիտական լսարանի համար, այն ունենալու է լրատու բաժին և մատենագիտական ցանք և լույս է տեսնելու տարեկան 3 անգամ պարբերականությամբ։ Ամենից կարևոր բովանդակությունը մի կողմից որ դալեն է նորույթներ հիմնականում, այն էլ բարձր մակարդակի, և մյուս կողմից էլ դու գիտեք մի մեծ պրոբլեմ էլ կա, որ վերջին տարիների վերջին տասնամյակի ընթացքում մեր հարևանների կողմից կեղծարարություններ է կատարվում և պատմության և գրականության բոլոր ասպարեզներին։ Նու այստեղ պետք է բարձր մակարդակով անպայման արձագանքներ լինեն։